Կրեմլում տեղի է ունեցել Նիկոլ Փաշինյանի եւ Վլադիմիր Պուտինի հանդիպումը, այն 1 ժամից մի փոքր ավելի է տևել։ Ռուսաստանի նախագահն ասել է, որ երկկողմ հարաբերությունները շատ հաջող են զարգանում։ Մենք միշտ առաջին հերթին ուշադրություն ենք դարձնում տնտեսական համագործակցությանը, նշել է նա։ Նիկոլ Փաշինյանն իր հերթին շեշտել է, որ վերջին անգամ հանդիպել են դեկտեմբերին եւ այս ընթացքում կուտակվել են հարցեր, որոնք պետք է քննարկել։ Տնտեսական հատվածն արդեն քննարկել ենք նիստի ընթացքում եւ վստահ են, որ այժմ կքննարկենք երկկողմ հարաբերությունների կարևորագույն հարցերը, տարածաշրջանային հարցերը, ասել է Փաշինյանը։ Հանդիպումից այլ մանրամասներ առայժմ չեն հաղորդվում։ Մոսկվայի եւ Երևանի հարաբերություններում իսկապես որոշակի դժվարություններ կան, սակայն դրանք չպետք է ուրճացվեն, հայտարարել է Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Պետք չէ չափազանցնել զրույցի բարդությունը։ Իհարկե, երկկողմ հարաբերություններում կան որոշակի խնդրահարույց թեմաներ, բայց մյուս կողմից, որքան սերտ է երկու երկրների փոխգործակցությունը, որքան լայն է երկկողմ հարաբերությունների համալիրը, այնքան հաճախ են տարբեր խնդիրներ առաջանում, ասել է Պեսկովը, հավելելով, որ Մոսկվան հիմնականում դրական է վերաբերվում Երևանի հետ հետագա հարաբերությունների հեռանկարներին։ Նա միաժամանակ շեշտել է, երկրների ղեկավարներն ունեն քաղաքական կամք դրանք քննարկելու համար։ ԵՏՄ պետության ղեկավարները Կրեմլում կայացած գաղտնաժողովում Հապկին Հայաստանի անդամակցության հետ կապված իրավիճակը չեն քննարկել։ Այս մասին լրագրողներին հայտնել է Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը։ Հապկը ԵՏՄ-ի թեման չէ, ԵՏՄ-ն զուտ տնտեսական խնդիր է, ասել է Օվերչուկը։ Արտաքին գործերի նախարարի խոսնակ Անի Բադալյանն ավելի վաղ Factor TV-ին հայտնել էր, որ Հայաստանը դադարեցնում է Հապկի գործունեության ֆինանսավորումը։ Հայաստանի եւ Կանադայի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանը եւ Մելանի Ժոլին հեռախոսազրույցում տարածաշրջանային հարցեր են քննարկել։ Միրզոյանը ներկայացրել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղությամբ, այդ թվում սահմանազատման գործընթացում վերջին զարգացումները, շեշտել տարածաշրջանային կապուղիների ապաշրջափակման հարցում Հայաստանի Հանրապետության շահագրգռվածությունը եւ կառավարության կողմից մշակված խաղաղության խաչմերուկ ծրագրի կյանքի կոչմամբ ընձեռվող հնարավորությունները։ Նա ընդգծել է ծրագրի հիմքում դրված ինքնիշխանության, ազգային իրավազորության, փոխադարձության եւ հավասարության առանցքային սկզբունքները։ Պետք է ինչ-որ տեղից սկսել եւ իրականացնել սահմանազատումը, Տավուշը լայն մեկնարկային կետ է։ Ազատությանը տված հարցազրույցում այս մասին ասել է Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե դե Կոտինին։ Առավել եւս լավ է, որ այն սկսվում է Ալմաթայի հրճակագրի հիմնան վրա։ Դա ակնհայտորեն դրական զարգացում է, որը պետք է շարունակություն ունենա։ Հայաստանը Ալմաթայի հրճակագրի հիմնան վրա որոշակի զիջումների գնալու պատրաստակամություն է հայտնել եւ մենք ակնկալում ենք, որ Ադրբեջանը նույնպես կգնա զիջումների։ Ադրբեջանը ներկայում Հայաստանի տարածքից մեծ կտորներ է օկուպացրել եւ այն պետք է դուրս գա այդ տարածքներից, ասել է ֆրանսիացի դիվանագետը։ Հաղթանակի եւ խաղաղության օրվա արթիվ Նիկոլ Փաշինյանն ու Բարսասիճան այլ պաշտոնյաներ, զինվորականներ, օրենսդիր ու գործադիր մարմնի անդամներ այցելել են հաղթանակ զբոսայգի։ Նրանք ծաղիկներ են դրել անհայտ զինվորի հուշարձանի եւ հարգանքի տուրք մատուցել երկրորդ աշխարհամարտում եւ Շուշիի ազատագրման պայքարում զոհված հերոսների հիշատակին։ Ազգային անվտանգության ծառայությունը սահմանադրական կարգի պահպանման իր գործառույթի շրջանակում հորդորում է ապրիլի 4-ից սկիզբ առած Տավուշը հանուն հայրենիքի շարժման աջակիցներին պահպանել օրինականությունը եւ չոտնձգել իրավակարգի դեմ։ Նման հաղորդակցություն է տարածել ազգային անվտանգության ծառայությունը։ Ընդգծելով սահմանադրական կարգը ցանկացած ոտնձգությունից պահպանելու ազգային անվտանգության ծառայության առաքելությունը, արձանագրում ենք. Սահմանադրական կարգին սպառնացող ոչ իրավաչափ ցանկացած վարքագիծ չէ զոհացվելու է օրենքով սահմանված ողջ գործիքակազմի կիրառմամբ, ասվում է տեքստում։ Սահմանազատման դեմ օրեր շարունակ ակցիա իրականացած նոր Տավուշցիներն ու նրանց միացած քաղաքացիները կիրանցից քայլեր են սկսել դեպի Երևան։ Այսօր Հանրապետության հրապարակում հանրահավաք է նախատեսվում։ Բելգորոդի վրա հարձակման հետևանքով 8 մարդ է վիրավորվել, այդ թվում 1 երեխա, հայտնել է նահանգապետ Վյաչիսլավ Գլադկովը։ Ռուսաստանի Կրասնոդարի երկրամասի օպերատիվ շտաբն էլ հաղորդել է մայիսի 8-ի լույսի 9-ի գիշերը Անապայի մերձակայքում գտնվող Յուրովկա գյուղի նավթի պահեստին հասցված հարվածների մասին։ Շտաբի տվյալներով 6 անօթաչու թռչող սարք է խոցվել, մի քանի ԱԹՍ ընկել է նավթի պահեստի տարածքում, ինչը հրդեհի պատճառ է դարձել։ Տուժածներ չկան։